Ադրբեջանում անհետ կորածների իգական սեռի բարեկամներից սեքսուալ բնույթի գործողություններ կատարել պահանջողին 12 տարի։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ Նապոլեոն Օհանյանը սեպտեմբերի 2-ին հրապարակեց Գորիսեցի 41-ամյա Ալիք Հայրապետյանի դատավճիռը 12 տարի ժամկետով ազատազրկում։ Ալիք Հայրապետյանը մեղավոր ճանաչվեց ՀՀ քրեական օրենսգրքի 132 հոդվացի 2-րդ մասի 4-րդ կետի մարդու տրաֆիկինգը կամ շահագործումը, որը կատարվել է 2 կամ ավելի անձանց նկատմամբ, կյանքի կամ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելով կամ դա գործադրելու սպառնալիքով, եւ 132.2 հոդվացի 2-րդ մասի 4-րդ կետի երեխայի կամ հոգեկան խանգարման հետևանքով իր արարքի բնույթն ու նշանակությունը գիտակցելու կամ դա ղեկավարելու հնարավորությունից զրկված անձի տրաֆիկինգը կամ շահագործումը բռնություն գործադրելով կամ դա գործադրելու սպառնալիքով հատկանիշներով։ Մեղադրելը դատարանին միջնորդել էր ամբաստանյալին դատապարտել 20 տարվա ազատազրկման, դատարանը մեղմացուցիչ հանգամանք համարեց այն փաստը, որ նա ունի 4 անչափահաս երեխա։ Հիշեցնենք, որ Ալիք Հայրապետյանը այս տարվա հունվար և փետրվար ամիսներին համացանցային կայքերում կատարված որոնումների արդյունքում հայտնաբերել է Արցախյան վերջին պատերազմում իրենց անհետ կորած զինծառայող հարազատներին որոնելու կամ նրանց գտնելու վայրի մասին տեղեկություններ ստանալու վերաբերյալ հրապարակումներ կատարած օգտատերերին և մասնավորապես առանձնացրել իգական սեռի ներկայացուցիչներին։ Ներկայանալով որպես Ադրբեջանի զինված ուժերի զինծառայող Ազիզ Մուրադով, Facebook-յան էջով Ալիք Հայրապետյանը 103 օգտատերերի ուղարկել է հաղորդագրություն, իբր նրանց անհետ կորած հարազատները գտնվում են Ադրբեջանի քրեակատարողական հիմնարկներում և ինքը անմիջական շփում ունի նրանց հետ։ 103-ից միայն 17 հոգին են հավատացել նրան։ Ալիք Հայրապետյանը իրեն հավատացողներին կեղծ խոստումներ է տվել, որ կկազմակերպի հեռախոսազրույց գերեվարված զինծառայողների հետ, կուղարկի նրանց լուսանկարները, համացանցից ներբեռնված լուսանկարները վերափոխելով ծրագրային հավելվածների միջոցով տեղադրել է անհետ կորած զինծառայողի դեմքը և ուղարկել տուժածներին։ Ալիք Հայրապետյանն իր տուժողներից պահանջել ապահարկադրել է սեքսուալ բնույթի այլ գործողություններ կատարել և ծառայություններ մատուցել, մասնավորապես Messenger հեռահաղորդակցական հավելվածի միջոցով ուղարկել սեռական օրգանները ցուցադրող մերկ վիճակում կատարված լուսանկարներ և տեսագրություններ, հակառակ պարագայում սպառնալով կյանքի կամ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրել նրանց գերեվարված հարազատների նկատմամբ կամ սպանել վերջիններիս։ Դատաքննությունը ընթացավ դռնփակ, միայն դատավճիռը հրապարակվեց դռնբաց։ Նկատենք, որ Ալիք Հայրապետյանի հարազատներից և ոչ մեկը ներկա չէր դատավճիռի հրապարակմանը։ Վիգեն Ծատրյանն իր Facebook-յան էջում գրում է. «Վռնդվածը, քո բառամթերքով եմ անդրադառնում քեզ. Արա, այ տղա, դու վռնդվել ես, հետևաբար վռնդվածը վռնդելուց չպիտի խոսա, ու ականջիդ էլ օղ արա, որ Հայաստանը ապագա ունի միայն Նիկոլ Փաշինյանի հետ. Գտար իսկական քո տեղը, բայց քո տված գնահատականները ներկայիս իշխանությանը մեզ բնավ չի հուզում, հաշվի չենք առնում. Հա, սկզբում բարկանում ենք, բայց հետո անկեղծասած զարմանում, թե քո նմանին ոնց էին վստահել ՀՀ ամենաբարձր ամբիոնը, քանի որ ցույց տվեցիր քո իսկական դեմքը, խայտառակություն, ոչնչություն, չարությամբ լցված անտակտ փողոցային մակարդակի բարերով դասախոսը ինչ պիտի տար մատաղ սերնդին. Ոչ երանի նրանց, ում դու դասավանդել ես, ու երանի նրանց, ովքեր չընթորինակեցին քեզ. Հեգնանքով ես խոսում արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանի հասցեին, ով խելացի կորեկտ բանիմաց, ով նախկին անարդար և կորումպացվածների հետ աշխատեց, բայց չհամակերպվեց կեղտոտ խաղերի հետ և կամավոր հեռացավ. Ջղաձգվում ես, որ կոռուպցիան անհապաղ պետք է կանխարգելվի, արդեն վնգստում ես, որ ի հայտ են գալիս նոր օրենքներ, ինչի համար էլ կպել ես Անդրեասյանի արտահայտած փչացած դատավորներ բառից և հայոց լեզու ես բացատրում. Եթե դատական համակարգը փչացել է, այսինքն ոչ պիտանի է հասարակությանը, անպետք և խափանված է, իդեպ այդ բառերը փչացած բառի հոմանիշներն են, ուրեմն համամիտ եմ, որ տեղին է օգտագործվել այդ բառը. Դու էլ էն դասախոսներից ես, ով նախանձից սատկում է ու չարանում, երբ հասկանում է, որ իր ուսանողը իրենից բանիմաց և խելացի է, լսեցիր, արա, այդ տղա, հերիք կախվես Փաշինյանի ոտքերից, մենք սպասելիքներ ունենք, համոզված ենք, որ նոր օրենքները կգործեն իշահ ժողովրդի, որ այլևս անմեղը չի դատվի, մեղավորի փոխարեն և վայելի անմեղից գողացած ուրիշի ազատությունը, բաչասես, չընդգծես փչացվածության աստիճանը, Նիկոլ Նիկոլ ես անում, այ փչացած տուֆտա քոլ։ Գտեք ինքներդ, ձեզ համար ոնց կուզեք, չէ՞ որ ես իշխանություն ձեզ մեզ ցավացրե, իսկ հիմա անդրադառնում հրապարակում հավաքված զինվորի հետո ծնողներին, ուրեմն որ դուք հերոսի ծնողներ եք, դա չի նշանակում, որ պիտի ես ձեզ չպատասխանեմ ու չանդրադառնամ, կներեք 1000 անգամ, ես Ռուստամն եմ ավագյան, որ պատերազմի օրերից մինչև առեսօր խտտել եմ մեր վիրավոր տղերքին, տրուսիկ մայկա եմ հագցրել մեր վիրավոր տղերքին, դա էլ ա շատ քիչ, մի խոսքով, բերել եմ տանս մեջ, խնամել եմ, դա էլ ա շատ քիչ, ծնգի եմ եկել, դա էլ ա շատ քիչ, դա էլ ա շատ քիչ,
Ի տարբերություն ձեզ մի ծնողը ես եմ համարվում զինվորի, են զինվորի, որի ոտերը որ լվացել եմ, մի ոտը, ջուրն ուզեցել եմ խմեմ, չեմ խմշել թափեմ, ես այդենց ապրել եմ այդ զինվորով ու ապրում եմ ներկայիս պահով, շատերը ձեր անգրագետ գիտելիքներով, հիմքերով, անորոշ կոչումներով, կոչանելով ինձ սպիտակավորում եք, դա ձեր խնդիրն է, դուք իմ հերոսների կողքին, այնքան թափթփուկ համակարգ եք, որ ես ձեզ չեմ էլ նկատում, ես տարված եմ իմ հերոսներով, ես չեմ մտածում, որ Հայաստանում ընդհանրապես հերոսի ցենքում սրբություն կա կամ ընդհանրապես մարդ գոյություն ունի, պարզ է, բայց ես ինքս կոչ եմ ուզում Թուրքին և այն հասարակությանը, և այն մարդկանց, այն ամբողջը, ով ինձ հարցականի, ինչու՞ ես սխալվում մայրերն ու հայրերը հավաքել հրապարակում, ուրեմն սիրելի հայրենակիցներ, եռաբլրում գնում եմ մեծ շինարարություն, մեծ տղերքի համար մեծ շինարարություն ալնում, և այդ շինարարության ընթացքում պատերազմի օրվանից մինչ այսօր, որն արդեն լրանում է տարին, ընդամենը 10 օր բան ամնացել, 12 օր թող լինի վերջը, լրանում է տղերքի տարին, այդ ընթացքում մեր սիրելի հերոսների ծնողները փոքրիկ տապանի վրա գրել են Հայրապետյան Գագիկ հրանդի խոսքի, 1000 փառք մեր ընկած տղերքին, և շինարարական պրոցեսը կատարելու ժամանակ այդ փոքրիկ տապանը, որ կոտրվել է, դա դուք համարում եք սրբապղծություն, սրբապղծությունը ձեր անհիմն հայտարարությունները, սիրելի ծնողներ, այն հայտարարությունները, որ դուք հրապարակի ամբողից, կենտրոնական հրապարակից, Հայաստանի սրտից խոսում եք, Հայաստանի համար սիրտը, թոքը, մարմինը ծախած, օտար ափուն ցիրության եղած, երկիր պահած, տղերքի պահած քաղաքի կենտրոնից, գոնե դուք ցավակցության կոչեր հղեք, լռության կոչեր հղեք, հարգանքի կոչեր հղեք, գլխակորուստ խոնարհվելու կոչ հղեք, մոմ վառելու կոչ հղեք, պատերազմի օրվանից մինչև առեսօր անտերը դուրս ծափեք տալիս սիրելի դաշնակների հետ, և դաշնակ համակարգին պատկանող ծնողներն էլ ընդեղից կոչ են անում, որ գերեզմանները պղծել են, ուրեմն սիրելի հայրենակիցները, որոնք որ տեղյակ չեն եռաբլրում կատարվող շինարարությունից և մինչև այժմ կատարված ծնողների կողմից շինարարությանը, ես ասեմ ձեզ, ես եռաբլրում էի ու խոսում էի ծնողների, զրուցում էի, եթերն էլ կա, կարող եք մտնել նայեք, դուք մի քանի մեշոք կարմիր շլակը, որ փռել եք աղբերներից թմբի վրա, և այդ բրուշակեքը, որ դեն շաղել եք, շատ սիրուն էր, այդ տոնածառները, որ զարդարել էիք, շատ սիրուն էր, տորտ կտրելու տեղ էիք սարքե, շատ սիրուն էր, բայց կներեք, մեր տղերքը դեն մասունքների